Ես նմյատ երկ ենք դնում ու վսո ճռստում ենք մեր համար Երևանով։ Սա պրոստը դուսա թրնելու։ Օրորո, դզեց։ Սյո, սկամբա։ Ո, արեք լսենց ենք իշի խաղանք։ Հլ ենք ու մեկ աղպերներ։ Ինչ ավտոներ ենք շում է սրանք։ Մուլտիկոտ են սենց մի քիչ։ Վայարա։ Դեն ժողովուրդ, բարև բոլորին, այսօր մենք խաղալու ենք մի հատ խաղ, որի անունը Armenian Car Simulator, այո, հենց տենց, մեզ խաղը, ես ուզում եմ շուտվանից ձեր համար նկարեի, բայց պրոստը ժամանակ չունեի, դետ երևի մի 3 շաբաթ առաջ քաշելի հեռախոսի մեջ ու տենց է ժամանակ չկար, որ զապիսանեմ, չգիտեմ մի օքի այս խաղի վրա աշխատում, թե թիմա, Այս խաղը հեռախոսների համարը, խաղի քաշը 130 մեգաբայտ ու կարելի ասել այս խաղը պոպուլյար է, որովհետև այս խաղը հելել է հունվարի 30-ին, 3 ամսում 100,000-ից ավել մարդ է քաշը իրանց հեռախոսների մեջ։ Այդ մի բան կարա նշանակի, որ այս խաղը մարդկանց դուրը գալիս է։ Եկեք մի հատ տենանք ինչ ավտոներ կաստե։ Դե պարզ բանը պետք է Նիվա լինի, սովորական Նիվա, ապգրեյդ արած Նիվա, բաբշե ապգրեյդ արած Նիվա, մարշրուտկա, որ համարնա 67, ու ռուսական ավտոներ, օպա, օպել, աստրալ, զավիրա օպել, տակ, ու ինչ կել, ահա, ո, բեխաներ եկան, այսը մերսեդեսները, ո, յաշիկ եկա, բա ոնց առանց յաշիկ, քանի որ Երևանում ենք շելու, պետք է ընտրենք Նիվա, հիմա մենք գտնվում ենք հենց քաղաքի մեջտեղը, սիրապարակն է սա, ֆանտանչիկները, Так, բարդս, դակ ինձ թվում այս ավտոյի գույնը պետք է փոխել, եկեք ենք մի հատ tuning notes, հենց դե tuning notes-նա, ստեք արաս միլիարդատ բան փոխես, բայց ինձ հիմա պետք է գույնը փոխել, այս ուրիշ բան, սյա հելանք, հելանք գազավատանելու, համարները լգոլդ նայեք, ոպշը միած ենց էքսկուրսյան ենք առակի մեջ, ինչն է ինձ ես խաղի դզ նայեք, առաջի դեմք կաստը, պլուս, այս ենց սինեմատիկ կադրը, Սենց կինոշնի կադրն է ինդի դզում անայքլը, ինչ սիրում կլիպներ կարաս նկարես դու։ Ես տե մի հատ երկ ենք դնում ու վսո ճռստում ենք մեր համար Երևանով։ Կստաց ով չի գիտի, մի հատ է տենց խաղ կա, բայց ընդը արդեն նուն, ավելի հավեսին ասարկաշ, չոտկի ապտիմիզացված, ոչ մա flying simulator, սամալոտի simulator-ը, մենք ընդը էլի abzor ենք անում Երևանը, մենակ վերևից արդեն, կարակ նայեք այս աչկոմը հայտնվելա վիդյոն, դզեց, լավ ճռսնում ա Так, фарера, դրանք աշխատում, աչա չի աշխատում фарера, երևի հետո կսարքի ռազրաբոչիկը կամ ռազրաբոչիկները, չէ դզեց, ես կինոշն էֆեկտը վաբշե, լավ ասարքաց, ինչ կա ստել, մի հատ եկեք ըստը մինչև վերջեցանք, ինձ արդեն հետաքրքիրը, սա պրոստը դուսա թռնելու, օրորո, դզեց, Սյո, սկամբա, ստը չկա են, ո, դզեց, հեսա, Ադմինը տպա արեց, որ լավ եկեք ես մոդից էլ ենք, թե ճար ավտոնեսը գմցնելու եմ ես, տակ, սյո, ինք իրան ահելում, պարզա, եկեք մի հատել նաստրուկ եք նայինք, ոնց ես ջոգա այսի սրետնի նաստրուկ եք նա, մի հիմա եկեք նայինք ոնց ես ամեն ինչը կլնի ուլտրա գրաֆիկայով, ես է գրաֆիկը, շատ բարձր, ծենա ֆարեր թրթրացին, այսինչ սխմեցի, տակ, չոտը նիտոյա, ովշը մստու ծելնել չիլնի ոնց ես ճոգա, ես մենյուն պտի մնասենց, նու կալի ասել ոչի բան չի փոխվում, միացենց վիլտրը հայտնվում, ու FPS-ը տա երկու անգամ ծխվում, ա, լավ, ֆանտաններն են հայտնվում, պարզը, ամենասկզբից ոնց հիշում եք չկար ֆանտան, օօ, տակ, ինչիտում ձեզ հաճելի ասենց նայել ես, 10 կադրը, Так что առաջարկում եմ հելնենք տեռաս, տենք մի հատ սեվան ձուկ բռնենք բան-ման ու վերջացնենք վիդեոն։ Так, դե ինձ ժողովուրդ, իսկ եսի արդեն այդ ռազրաբոչիկների մյուս խաղն է, ընդհանուր ունը 2 խաղ, մեկ է այդ Armenian Car Simulator-ն է, էսը սենց ասած տրաֆիկա, ու սենց խաղեր դուք պալյուբոմ ու խաղացել եք, ստեվ ոնց տերմեք արդեն ադեկվատնի մենյույ է, ավտոները արդեն անվճար չեն, չանց կողանդել էին բան, չէ, ստե էսը փող կա, պետք է փող աշխատես, որ ավտոներ առնես, եկեք մի հատ արագի մեջ նայենք ինչ կա ստե, ու լավն են, ստե արդեն գաբարիտնի են, ես խաղը ոնց արդեն օպտիմիզացված ավելի,
Լավ, եկեք ստենի վանտրենք, եկեք ամենա բարցր նաստրուկիքը դնենք, նայք, ամենա զզվելի նաստրուկիքը սենց ալնելու, ասվալտով կարակ նայք. Ամենա բարցրը սենց, գտա է համարյա. Դե վսյո, հելանք, կնտրենք սենց ճամպա, մենակ տուդա, հետո կնտրենք ստրիչկայով, եկեք սենց անձրովոտ ճամպա ընտրենք, որ սենց պրամ գրաֆիկան զգանք էլի, դա գով, վսյո, հելանք, դզեց. Так, хэлэ, давай, чампэ назад и кэлэ, дзядзи нагали, опа. Так, инстума тэнц, если минч панчка, графикан тэнц прям чипохвум, кайля медиуми так хагал. Хэлэ, энко мэкэра, так, мят рекорд кару мэн канэнк, эрэхусы с ерум артэн, оу, дзэц. Так, лавэлэй, ай камэ, оу, а, ерур дэмки цэнц, дзэц. Հալա դավայ, ուտանք սենց ինչ է կատարում։ Դակ, չոտա ենց իդուր չի գալի սենց պրոստը տակ կշել։ Առաջարկում եմ մեր վերա միատ բոմբ կմծնենք, սենց բոմբ ենք մեր վերա կպծնում, ու կազավատ ենք անում։ Ох, дзец, а сте хастат 60 FPS. Найк, сте бомб, бомбики анкна. Короче, петка гастас, ու դու կապրես, եթե տորմուս տվիր գմպում ես ու սաղեն գմցնում ես ոպշում, այսնայք ինչը, լավ չեն կանի, չեն կանի, հլը գաստուր, չէ, սյու, դզվավ, լավա, չէ, սյու, գմպաց, լեկեք միատ ես բոմբ ռեժիմ ընտրենք ու գիշերային տարաս դզեց, Так, все, кянка ТВ. Сенс кинока, инстума, жорт, мят, караки счастник. Ор сенс бомба, бана. А, да, че сте на море с этим? Хоп, хоп. Поезжа. Хелле, энко, мек, айс фарер, лав кальни, мят, с дальнин. Мят, кнопка ставил, аз не вор дальнин, айс сенс пахе с кишире. Ты че аще бан, че сте нам? Песхаги масине патме, месхага, хелела. Марти ксан йотин, ու երկու շապատում ես խաղը արդեն 10,000 հոգուց ավել մարդակաշը, ջոգում եք, ես էլ ատենց պապուլյարնի խաղին ստում ալնելու, եթե ենյա 100,000-ից ավել մարդ զագրուս կարը, ես ինստում ավելի շատ մարդ կկաշի, ես պահին ես երկու խաղը, ու դաժե են առաջինը, ամենա լավ հայկական խաղերն են, եսի պրան վապշե լավնա, եթե ձեր դուրը գալիս ասենց հայկական խաղերի աբզոր, կարակ գրեք կոմենտներում, ես միատ մի քանի խաղը գիտեմ հայկական, կարանք էտը նայենք ձեր էտ բայերը, 3084 ռեկորդ, լավ, արի միատև ստրեջկով ընտրենք ու սանի դնենք, իս մինչև մենք էտը մենք սևան, դուք կարակ որոշեք, երկրորդ մասը նկարեմ ես խաղի, թե չէ, սաղ դիզայն ցակախված ժողովուրդ, եթե դնում եք լիքը լայք, կիսում եք ես վիդեով ձեր ընկերների հետ, ես սրա մյուս մասն եմ անելու, որտև եթե քիչ դիտում հավաքի ես խաղը, հիմա չկա ես խաղի երկրորդ մասը նկարել, դա չտու սաղ դիզայն ցակախված, իսկ ինչ կլինի, եթե մենք մյաթելը տորմուս տուր, չէ չկա ստը տորմուս, հետ է թանք, ինչ կլինի թե հետ է թանք, ով, ով արեք լսանց մինք չէ խաղանք, հլը ենք ու մեկ աղպերներ, ինչ ավտոներ ենք շում է սրանք, մուլտիկոտ են սենց մի քիչ, վայարա, սպասեք սյոտիկի էթանք էտ չիկպոյնտի մոտ, ով կակրեսը միատ ավտոյի կարնենք, լավա որս տեկ արաս կամերան սենց փոխես, հմհմ, տակ 70 վարկյան, ա, թե պտի 100 վարկյանում բան անես, ռեկորդ անես 100 վարկյանում, տակ շողողտ ես հեռախոսս երում արդեն, կարը միատ կարտոշկա ժարից սարկյամ ես հեռախոսի վրանենց տակա, հետին մի բան կարա նշանակի, որ արդեն պետքա վերջացնել վիդյոն, որ լրջով արդեն մատեր ես վարում, արա ես գազը թողեմ, թե չէ ես բութս զագարը ընդունելու, արա, Ոպշում, ինչի թում դեղ հատակրքիր բանա եսի մինչ ելնելու, դաք շտո կայլիա հելնել մենյու միատ տաչիլը արնել, որա 5,000 դրամ, թե դոլար, ա, նու փողերը արագի մեջ հավակվումը, ամենը թանգանց ավտնը ինչքան արժի, ո, սրանք անվճար են բապշը, ո, պել զավիրը, 20,025, էսա 25, Դրանք արագությունը, նու ապշե ինչ այն, արագը, ինձ է թում, թե նրա նմանը, չէ, արագը այսի, բայց ինձ թում ես խաղը մեջ իչքան կամանց լնի ավտոտ, այդքան ավելի լավ, դեք շտո իմ աս չկա սպորտ կարվեկալ ես, կամ պտի անընթատ
Այսինքն ցանկ սկզի թողան, չէ, անները։ Ինչ կա ստել բաբշե։ Tuning-ը, ցանկ անկապ tuning-ը, դիսկեր, միսկեր, եւ всё ժողովուրդ ցանկ խաղել բաբշե։ Արագ իմ մեջ եկեք վերջացնենք այս խաղը, թե չէ արդեն մատերը սիրում են։ Դե ինչ ժողովուրդ, եթե ձեր դուր եկավ այս խաղը, անպայման լայք դրեք։ Բաժորտը գրվեք այս ալիքին, սխմեք զանգակի վրա, որպեսի բաց չթողեք նոր վիդեոները։ Կիսվեք այս վիդեոով ձեր ընկերների հետ, եթե ձեր դուր եկավ այս խաղը։ Դե ինչ, ձեր հետ ռազմիկը, կհանդիպենք մյուս վիդեոներում։ Հաջողություն։